Dante Alighieri, Աստվածային կատակերգություն, դժոխք, երկ 34-րդ, դժոխք առաջ գան թագավորին դժոխոց, ասաց վարպետս, ահա նայիր, նա արդեն նկատվում է այս մթան մեջ թանդրահոց, ինչպես հեռվից հողմահացն է երևում, երբ իջնում է աղջամուղջը գիշերվա, կամ երբ երկրում մարախուղ է բարձրանում, այսպես այստեղ ինձ երևաց նման բան։ Ես կուչ եկա առաջնորդիս ետևում, պաշտպանվելու համար հողմից անխափան։ Եկանք այնտեղ, ես այդ ահով եմ երգում, ուր մեղավոր ծածկված է ինձ սառցի տակ և երևում, ինչպես շյուղը ապակում, ոմանք պառկած էին, ոմանք ուղղակաց գլուխնի վեր կամ գլխի վայր դրությամբ, իսկ ոմանք էլ աղեղի պես կորացած։ Մենք լռությամբ առաջ էինք ընթացել, և վարպետս, կամենալով ինձ ցույց տալ այն էակին, որ վեհ տեսք էր ունեցել, առջևիցս մեկ կողմ քաշվեց, ասելով. «Ահա դևպետն, ահավասիկ տեղը այն, ուր հարկ է քեզ գոտեպնդես կորովով»։ «Թե ես ինչքան սահմռկեցի ընթերցող, մի հարցնիր և մի պահանջիր գրանցել, զիբարերով արտահայտել չեմ կարող»։ «Ինձ զգացի ոչ մեռած, ոչ կենդանի, ինքդ դատիր, եթե կարող ես դատել, թե ինչ եղա առանց մահի ու կյանքի»։ Տիրակալը արքայության տանջալի կուրծքը կիսով դուրս էր հանել սառույցից։ «Ես կչափվեմ հսկայի հետ ավելի, քան թե հսկան բազուկների հետ նրա, թե նա ամբողջ մարմնով ինչքան կլիներ, բազուկներից միայն հաշիվ դու արա»։ Քանի որ նա արարչի դեմ ծառացավ, ապա նման մեղքի համար ծանրագույն ամեն չարյաց սկզնախփյուրը դարձավ։ «Օ, զարմանքով համակվեցի ես իսկույն, երբ որ տեսա նրա գլխին երեք դեմք, մեկն առջևն էր, որը ուներ կարմիր գույն, մյուսները, որ սրան էին միանում, ցցվել էին ուսի վրա աջ ու ձախ, և երեքն էլ կցվել գլխի վերևում. աջ կողմինը դեղնավուն էր, իսկ մյուսի ձախ գույնը գույնին նման էր նրանց, որ ապրում են վերին հովտում նեղուսի. զույգ մեծ թևեր ուներ ամեն դեմքի տակ, ինչքան հարկ է հսկա թռչունն ունենա, ես չեմ տեսել առագաստներ այս տեսակ. առանց փետրի էին, նման չղջիկի, նա շարժում էր այդ թևերն ու դրանից ծակում էին ցուրտ քամիներ եռակի, որոնք ամբողջ կոկիտն էին սառեցնում. վեց աչքերով արտասվում էր և երեք երախներից արյուն արցունք հոսեցնում. ամեն երախ ժանիքներով տրորում ու ձրձում էր մի մեղավոր թակի պես, և այսպես դևն երեք հոգու էր տանջում. Արջևինին այնքան ծանր չեր թվում խացվել, ինչքան ճանկրոտվել աճանկերով, որոնցով հար նրա կաշին էր կերտվում։ «Արջևինը, որ տանջվում է անխնա», ասաց վարպետս, «սկարիոտավցի հուդան է, գլխով ներսն է, իսկ ոտքերով դուրսն է նա. մյուս երկուսից, որ կախված են գլխի վայր, նա, որ կախված է սև ռեխից, Բրուտոսն է, տես ինչպես է նա գալարվում ոգևար. Մյուսն Կասիոն, որ հաղթանդամ է այնքան, սակայն արդեն մայրամուտ է, ել մեկնենք, վասնսի մենք արդեն տեսանք ամեն բան»։ Ուզածին պես փաթաթվեցի իր վզին, պահն ու տեղը վարպետս հարմար համարեց, և երբ դևի թևերը լայն բացվեցին, ամուր կարչեց նրա մարմնից թավարտի և սկսեց ներքև իջնել փունջ առ փունջ, միջով բրդոտ կրծքի ու հաստ սառույցի։
Երբիչնելով արդեն հասանք մենք այնտեղ, որտեղ կողը միակցվում է կոնքին, առաջնորդս ճիկ ու ջանքով մի զորեղ գլուխն ի վայր շրջվեց, ես էլ նրա հետ, և սկսեց վեր բարձրանալ բրջերով, ու թվաց, թե նորից դառնում էինք ետ։ «Լավ, բռնիր ինձ», ասաց վարպետս հևասպառ։ «Հարկ է, որ մենք այս օրինակ սանդուղքով դուրս գանք վայրից չարիքների անհամար»։ Ապա ժայռի մի բացվածքից դուրս ելավ և ինձ օգնեց նրա ծայրին նստելու, որից հետո զգուշությամբ մոտս եկավ։ Կարծեցի, թե դևը դեռ այն դիրքով էր, ինչպես նրան տեսել էի քիչ առաջ, բայց երևաց սրունքները ցցված վեր։ Թե ես ինչքան շփոթություն ունեցա, թող մտածեն ռամկամիտները, որոնք չեն հասկանում, թե ինչ տեղով ես անցա։ «Ոտքի կանգնիր», առաջնորդս ինձ ասաց։ «Ճանապարհը երկար է ու դժնդակ, և արևն էլ վաղորդյանին է հասած»։ Պալատական մի սրահում չէինք մենք, այլ բնական մի փապարում ընդերկրյա, որի գետին անհարթ էր ու զառիթեք։ «Վարպետ, քանի դուրս չենք եկել անդունդից», ասացի ես, հենց որ ոտքի կանգնեցի, «ինձ բացատրիր, որ զերծ մնամ պատրանքից. Ո՞ւր է սառույցն, ինչու է սա շուռ եկել, արևն ինչպես ժամանակում այնքան կարճ, այդքան երկար մի ճանապարհ է անցել»։ Եվ նա ասաց. «Դու կարծում ես, որ մենք դեռ այն կողմում ենք կենտրոնից, ուր կարչեցի բրչից դեպի, որ աշխարհն է ծակում մեր. Անդին էինք, ցածրանալիս մենք միայն, բայց շրջադարձ կատարեցինք այն կետում, ուր ձգվում են ծանրությունները համայն. Արդ մենք տակն ենք մյուս երկնային կամարի, հակադիր այն կամարի, որ ծածկում պարփակում է մեր ցամաքը վիթխարի, որի մեջտեղ ծնվեց մարդը սրբազան. Մենք կանգնել ենք մի տարածքում փոքրացիր, որ կազմում է Ջուդեկայի հակոտնյան. Աստ վաղ այգ է, անդ երեկո է եփոր, իսկ այդ դևը, որ մեզ սանդուղք ծառայեց, միշտ խրված է անդունդի մեջ խորափոր. Նա հենց այստեղ գահավիժեց երկնքից, իսկ երկիրը, որ առաջ դուրս էր ցցված, ծովով ծածկվեց ահաբեկված նրանից, և քիչ-քիչ մեր կիսագնդի տակ քաշվեց, ու խույս տալու համար նրա հպումից բարձրացավ ու քավության լեռը կազմեց։ Այնտեղ տեղ կա, որ հեռու է Դևպետից այնքան, որքան տարածվում է փապարն այն. Դա հայտնի է մի գետակի սահմանից, որ հոսում է ստորակա հորանցքով, որ նա է բացել տակավ առ տակավ իր գալարուն ու վայրընթաց հոսանքով. Արդ հասնելու համար աշխարհը պայծառ, առաջնորդս ու ես մտանք մենք այնտեղ, ու բարձրացանք այդ անցքն ի վեր անդադար, նա առջևից, իսկ ես նրա ետևից, մինչև որ ես տեսա չքնաղ մարմիններ ժայռամիջյան մի բոլորշի բացվածքից, և այդտեղից նորից տեսանք մենք Աստծո։